Ողջույն սիրելի բարեկամներ, ինչպես եք, հույսով եմ ամեն բան կարգին է ձեզ մոտ, հրավիրում եմ ուսումնասիրելու ևս մեկ թեմա։ Այսօր միասին կնայենք այն աստվածաշնչյան համարները, որոնք LGBTQ խմբակցության հետևորդները բերում են ի պաշտպանություն իրենց արարքի կամ իրենց բնույթի։ Եկ տեսնենք, արդյոք այդ համարները համապատասխանում են ինչ որ նրանք ասում են, թե իրականում այլ իմաստ ունեն։ Դրա համար հրավիրել ենք այստեղ Կարեն Պապյանին, ողջունում եմ ձեզ, որպեսզի միասին բացահայտենք։ Սակայն մինչև առաջ անցնելը, եթե ձեզ դուր են գալիս մեր հաղորդումները, ոգևորեք մեզ լայքելով, հավանելով կամ կիսվելով տվյալ և այլ հաղորդումներով, ինչպես նաև բաժանորդագրվեք։ Շնորհակալություն, եկեք անցնենք առաջ և Կարեն, դու գիտես, այսօր դա արդի թեմա է, արդեն շատ շատեր են նաև եկեղեցում, քրիստոնեական աշխարհում, կարող են լինել հովիվներ, քահանաներ, պսակադրեն և նույն սեռի ներկայացուցիչների, և այդպիսի մարդիկ բերում են ապացույցներ աստվածաշնչից, որպիսի ասեն, տեսեք, աստված դեմ չի, աստվածաշնչում պարզգրված է, որ դուք կարող եք նման ձև լինել, այդպիսին աստված ձեզ ընդունում է։ Եկեք այժմ միասին պարզենք, հերթով անցնենք այդ համարները և տեսնենք այդ համարների իրական իմաստը։ Գաղատացներ 3-րդ գլուխ 28 համար։ Այլևս ոչ հրեակա և ոչ հույն, ոչ ծառակա, ոչ ազատ, ոչ արուկա և ոչ էգ, որովհետև դուք ամենքդ մեկ եք Քրիստոս Հիսուսում։ Ահա պարզ գրված է, որ Քրիստոսում այլևս սեր չկա, կարծես, ոչ արուկա, ոչ էգ։ Ինչ նկատի ունի այս համարը։ Նախ պետք է հիշենք, որ այս համարը մենակ արու և էգ չի հիշատակում։ Հիշատակում է սկզբից չկա ոչ հրյա, ոչ հույն, չկա ոչ ծառա, ոչ ազատ։ Չփորձենք միանգամից արու և էգը դիտարկել ու ամբողջովին նոր գաղափար ստեղծել Պողոս Առաքյալի խոսքերի հիմքի շեղելով, որովհետև այստեղ Պողոս Առաքյալը ուզում է ցույց տալ, որ Քրիստոս Հիսուսում չկա ոչ մի ձևով առանձնացված դասակարգումներ, որոնք չեն կարող փրկություն ունենալ։ Այսինքն, այդ ժամանակներում, երբ որ գաղատացիների գիրքը գրվում էր, հրյաները իրենց վրա իրավունք էին ձևավորել, որպեսզի ցույց տային, ով որ կդառնա հրյա, նրանք կփրկվեն։ Պողոս Առաքյալն էլ ասում է, այո, հրյա պետք է դառնան մարդիկ, բայց Քրիստոսով հրյա, ոչ թե ձեր մոտեցումով հրյա, այսինքն հրյաները ինչ էին կամենում, որ մարդը պարտադիր պետք է թլպատվեր, նոր դառնար հրյա։ Հիսուսն էլ ասում էր, ամեն ներողություն, Պողոս Առաքյալն էլ ասում էր, ամեն Հիսուսին հավատացող արդեն սրտով թլպատված է, և նա կարիք չունի արտաքնապես էլ թլպատվելու, և Պողոսի խոսքերը դրան էր վերաբերվում։ Ազատ ծառա հասկացողությունն էլ նույն տարբերակի էր, որտեղ այդ ժամանակները մարդիկ ամեն ջանք փորձում էին օգտագործել, որպեսզի ազատություն ձեռք բերեին և կարողանային, մտածելով, որ եթե դու ազատ ես, ծառայես չես փրկվում, շատ անգամ ծառաները իսկապես խնդիր ունեին փրկության հետ կապված, որտեղ նրանք կամքը չէ, ստիպում են երևի շաբաթ խախտեն, հա, ստիպում էին, որ պատիրաներ խախտեին, եթե վերցնենք մարդը նայի մեր, ես ծառայեմ, ոչ մի ձայն իրավունք չունեմ, ավելավա ազատվեմ, Պողոսն էլ ասում էր, որ լավ կլնի, որ դուք կողմնորոշվեք, փրկությունը չկապեք իրավիճակից, դու հավատարի մնա հենց ծառա վիճակում, դու հավատարի մնա և հույն վիճակում, և դու հավատարի մնա և կին վիճակում, Պողոսի ասացը դա… Կանայքել էին ծածր համարում։ Այո, կանայքել էին ծածր համարում, և բնականորեն նույնիսկ ոչ միայն հրյաների մոտ էին կանայք ծածր համարում, ընդհանրապես ամբողջ աշխարհում այն ժամանակներում կանանց իրավունքները սարսափելի ընկած էր, մեծ մասամբ շատ տպավորիչ է այն բան գաղափարը, որ ասում են, մտածում էին, արդյոք կանայք իրենց մեջ ինչ-որ կյանք ունեն, նրանք ինչ-որ առարկա են, շատ անգամ կանանց նայում էին որպես առարկայից է ցածը, ունեսված, նույնիսկ կա այդպիսի գաղափար… Որքան կին ունես, այնքան հարուստ ես։ Այո, որքան կին ունես, այդքան հարուստ ես, նույնիսկ այդպիսի խոսք են ասում, որ Արիստոտելը գտնում էր, որ կինը չունի 32 ատամ, այլ ունի 18 ատամ,
Այսինքն նվաստացվում էր ոչ միայն հрьяաների մոտ, այլ ամբողջ աշխարհում։ Պողոս Առաքյալը դրա դեմ է խոսում, որ չկա այդպիսի առանձնացված բան։ Ոչ սերերը սահմանը ջնջում է։ Այլևս սեր չկա այդ հարցը։ Այս հարցը չի, իրավունքների հարցն է։ Իրավունքների հարցն է, որովհետև եթե մենք այդպես չնայենք, Պողոս Առաքյալի մյուս նամակների հետ մենք խնդիր կունենանք։ Հռոմներություն։ Առաջի Կորինթացի 7-րդ գլխի մեջ այդպիսի հետաքրքիր խոսք է գրվում 18 համարից 7-րդ գլուխ 18 համարից մինչև վերջ, եթե նայենք, ասում են, եթե մեկը թլպատված կանչվեցավ, թող անթլպած ձևանա, նույն է ինձ ասածը, այսինքն եթե մեկը հրյա է, թող ձև չտավոր, ոչ հրյա, այսինքն մեկը անթլպատությունում կանչվեցավ, թող չթլպատվի, այստեղ Պողոսը իրավիճակն է նկարագրում։ Թլպատությունը ոչինչ չի, անթլպատությունը ոչինչ, այլ Աստծո պատվիրանները պահելը։ Եթե մեկը կանչվեցավ ծառա, թող հոգս չանի, որ ազատ լինի։ Պողոս Առաքյալը այդ ամեն ինչ մասին խոսում է։ Եթե մեկը կանչվեցավ ամուսնացած, թող նենց չանի, կույս լինի։ Պողոս Առաքյալը այդ գաղափարի մասին խոսում է, ուրեմն հիշենք առաջի Կորինթացից 7-րդ գլխի մեջ 18 համարից եւ ավելի լայնացրած, թե երբ Պողոս Առաքյալը ասում է, որ ամուսնացածը ավելի շատ հոգս անում ընտանիքի մասին, լավ կնի, որ շատերը առանց ամուսնանալու մնան, բայց դա չի նշանակում, որ պետք է սեռ փոխեն։ Պողոսը նկատի չունի սեռը փոխելու մասին։ Պարզ է, այս համարը մենք տեսնում ենք, որ ոչ մի նման նպատակ չունի, միտում չունի, որպեսզի ապացուցի, որ որևէ հոմոսեքսուալ իր արարքները ճիշտ են, կամ միևնույն սեռը կարող են իր հետ լինել, այդպիսի բան այս համարը չի ասում։ Անցնենք առաջ եւ տեսնենք Մաթեոս 19 գլուխ 12 համար։ Մաթեոս ավետարան 19 գլուխ 12 համար։ Եվ գրված է, որովհետև կան ներքինիներ, որ մոր որովայնից այնպես են ծնվել, եւ կան ներքինիներ, որ մարդկանցից են ներքինացվել, եւ կան ներքինիներ, որ իրենց ներքինացրին երկնքի արքայության համար, ով որ կարող է տանել, թող տանի։ Այս համարը նույնպես բերում են ցույց տալու, որ մենք այսպիսին ծնվել ենք, եւ Քրիստոսը կարծես նույն բանն է ասում, ասում է կամարդ, որ ծնվել է ներքինի։ Այդպիսին է, նա պետք է ընդունենք նրա։ Նա նախ եւ առաջ այստեղ խոսքը, որ փորձենք ուսումնասիրել, կտեսնանք Հիսուսը խոսում է ամուսնության մասին, 19 գլխի առաջի համարները խոսում է ամուսնության մասին, որտեղ իրեն հարց են տալիս, ինչ կասես վարդապետ, մարդը ինչ որ պատճառ կարող է օգտագործել, որ բաժանվի իր կնոջից։ Հիսուսն էլ ասում է, այն ինչը որ Աստված մեկ համարեց, մարդի իրավունք չունի բաժանելու։ Այսինքն, եթե մենք խոսում ենք միայն ներքինի, նախ պետք է հիշենք, ինչի համար է խոսքը գնաց։ Նախ խոսքը գնաց Տեր Հիսուսը ներկայացնում է ամուսնություն, որ ոչ մի ձևով իրավունք չունի մարդը բաժանել այդ ամուսնությունը։ Իսկ ամուսնություն ասելով ինչ նկատի ունի, ասում է, Աստված ստեղծեց ինչ արու եւ եկ, 4-րդ համարը։ Այսինքն, նախ այստեղ հստակ շեշտվում է ընտանիքը ըստ Սուրբ գրքի արու եւ եկն է։ Եթե մեկ են դառնում, երկուսը մեկ են դառնում, մենակ արու եւ եկն են, որ կատարյալ Աստծո պատկերի համաձայն են մեկ։ Այսինքն չի կարող մեկը արու լինի, մյուսն էլ արու ձևացող լինի, դրանք երկուսը դառնան մեկ Աստծո գաղափարի համաձայն։ Էլի իրանք միանում են, բայց Աստծո պատկերը չեն ստեղծում։ Աստծո պետք է պատկերը դա։ Դեպքում հասկացանք, իսկ ի՞նչ նկատի ունի։ Բարքյան, հիմա գալիս ենք։ Եվ այստեղից հետո հարց են տալիս, բա Մովսեսը ինչի գրեց, ասում են, ձեր քարասարտության պատճառով գրեց ապահարզանի հարցը, ու այստեղ գալիս է մի հետաքրքիր խոսք։ Աշակերտները 10 համարում ասում են, իրար աշակերտները ասացին, եթե այդպես է մարդի բանը կնկա հետ, լավ չէ ամուսնանալ, որ չբաժանվեն հանկարծ, ախեն։ Այսինքն խոսքը գնում է բաժանության հետ։ Այս պահին մենք պետք է հասկանանք, որ խոսքը չի գնում այլ սեռի մասին։ Հստակ արու եւ եկ, եւ խոսքը գնում է արուների մասին, այդ թույլ տվեք այդպես ասեմ, տղամարդիկ են, որտեղ այստեղ զրուցանում, ու խոսում են, որ լավ կլինի չամուսնանալ, կնոջ հետ, եթե մենք խնդիր ունենք, չեն կարող բաժանվենք, չեն կարող բաժանվենք, ավելի լավ է չամուսնանանք։ Տեր Հիսուսն էլ ասում է, ուրեմն նայեք,
Այսինքն Հիսուս Քրիստոս այդ ուղությամբ է տանում, որ եթե կարող ես դիմանալ, հա, ներքինի նկատի ունի դիմանալու հարցը։ Այո, այստեղ խոսքը գնում է տղամարդկանց մասին, որ տղամարդը պետք է չամուսնանա, մենակ եթե իրան տրվել է ի վերուստ, այսինքն չամուսնանա, եթե կան մարդիկ, որոնք ֆիզիկապես խնդիրներ են ունենում հենց ծնված ժամանակ, դա էլ կա։ Մարդիկ կարող են ամուսնանալ։ Այսինքն խոսքը գնում ասում է, բայց կան մարդիկ, որ ինչպես աշակերտները, օրինակ, նորմալ որ ծնվել են ամեն ինչով, նրանք կարող են եւ չամուսնանալ, դիմանալ Համոզ Աստծո շատ գործ անելու համար։ Այո, այո։ Եվ խոսքը գնում է դրան, Պողոս Սարաքյալը։ Իսկ ի՞նչ է ներքինի։ Մի հեսա դրան կանրադառնա Պողոս Սարաքյալը դրա մասին, հենց նորից 7-րդ գլուխ, առաջ Կորինթացից 7-րդ գլուխն ենք հիշում, ու Պողոս Սարաքյալը այստեղ բերում է մի քանի հատվածներ ու ասում է բայց կամենում եմ որ դուք 32 համարից կամենում եմ որ դուք առանց հոգսի լինեք չամուսնացողը տիրոջ համար է հոգսանում եթե ինչպես հաճոյ թե ինչպես հաճոյ լինի տիրոջը բայց ամուսնացած աշխարհի բաների համար է հոգսանում թե ինչպես հաճոյ լինի կնկան իրարից տարեր բերեն կինը եւ կույսը չամուսնացած կույսը եւ չեմ ուզում բոլոր համարները հիմա այստեղ մեջբերում անել բայց Պողոս Սարաքյալը այստեղ նկատի ունի որ մարդ կա որ ունի հնարավորություն եւ նա կարող է չամուսնանալ եւ ասում է եթե տեսնում ես վարվում ես ավելավ ամուսնանաս Պողոս Առաքյալայի ամբողջ 7-րդ գլուխը դրա մասն է խոսում եթե կարողանում ես դիմանալ օրինակ 25-ը 9-ը համարը բայց սա եմ ասում եղբայր եթե ժամանակս կարճ է այսուհետե որ կին ունեցողն է չունեցողի պես լինի ու Պողոս Առաքյալը նկատի ունի որ բաժանվի այսինքն ինչքան հնարավոր է քեզ զս պահի դրա համար եթե մենք սերերի հարց չէ այստեղ հակառակը տղամարդիկ որ պետք է զուսպ լինեն իսկ ինչի՞ է ներքինի բառը օգտագործում նախ պետք է հիշենք ներքինի բառը շատ տարածված բառ է նախ եբրայերեն բառը փորձենք վերցնել որտեղ աստվածաշունչը չմոռանանք գրված է եբրայերենով սարիսին բառն է, որը բավականին շատ անգամ մոտ 45 անգամ ամբողջ նոր 5 տական օգտագործվում է սարիսին բառը, բայց սարիսին բառը առաջացել է ակադերեն սարի բառից, սար բառը ընդհանրապես իշխան է, մենք հիշում ենք, ակադերեն այդ ծագումը եբրայերեն էլ պահպանվում է, իշխան է նշանակում եւ ամբողջ պաշտոնական մարդ է։ Դրանցից ամենավառ օրինակներից մեկն է, որ վերցնենք չորրորդ թագավորած, 18 գլխի 17 համարում գրված է մի հետաքրքիր դիտողություն կա այստեղ մի վարքյան, եւ Ասորեստանի թագավորը, չմոռանաք, որ իրենք իրենց հիմքը ակադերենը շատ էր այնտեղ տարածված, Ասորեստանի թագավորը Տաբաթանինին, Ռապսարիսին, հետո Ռապսարիսը դա պաշտոն է Ռապսարիսը։ Սարիսը այսինքն նա գլուխներ սարիսներին։ Ուրեմն շատ անգամ այս սարիսը հետագայում օգտագործում էր ոչ միայն սովորական պաշտոնյային, այլ օգտագործում էր հարեմի պատասխանատուն էլ։ Եթե ես թեր գրքի մեջ շատ անգամ այստեղ կանանց պատասխանատուն էր սարիսին կոչում։ Դա տիտղոս էր, դա չի առաջացել հենց վերցնենք ուղիղ այն իմաստով, որ դա ներքինին ինչպես այսօր հասկանում են, այսինքն տղամարդկությունից գծված տղամարդ։ Դա այդպես չի եղել։ Սա առաջացել է իշխանավոր հասկացողությունից։ Իշխանավոր։ Իմաստացում է Աստվածաշնչում, երբ որ այդ բառը օգտագործում են, կարա նշանակի նորմալ տղամարդուն ամբողջովին։ Ինչ որ տիտղոս է զբաղ։ Այո, մենք ունենք այդ։ Բայց նաև կարա նշանակի կրտած, այդպես են անվանում տղամարդը։ Կարա նշանակի դա, բայց դա հետագայում է շատ անգամ օգտագործում։ Մենք ունենք ծննդոցից վկայություն, ծննդոց 37 գլխի մեջ մենք կարդում ենք 36 համարը, որ երբ որ Եգիպտոս են տանում Հովսեփին, նրան գնում է Փարավոնի ներքինին Պեմպափրես դաղճապետը։ Այդ ներքինին, այդ Սարիսին բառն է,
չգիտես ինչի ներքինին են թարգմանը, բայց հետագայում 39 գլխի մեջ մենք տեսնում ենք, որ այդ ներքինին ինչ ունի, եւ եղավ 7-րդ համարը։ Այդ բաներից հետո նրա տիրոջ գինը աշ բարձրացրեց Հոսեփի վրա։ Ներքինին գին ունի։ Ներքինին գին ունի։ Ճիշտ է, շատերը փորձում են ասել, միգուցե նա ամուսնացած է եղել, հետո են իր ներքինին արել, մի քիչ դա չափազանցված է, որովհետև այդ բառը Սարիսիմը մենակ չպետք է մի փոքրիկ հատվածով նայել, սա ակադերեն բառը, որը տարածված է ոչ միայն Եգիպտոսում եւ Ասորեստանում եւ Բաբելոնում եւ վերջացնեմ այս միտքը մի փաստացի խոսքով, որ Աստվածաշունչը ցույց է տալիս, որ Իսրայելում էլ կային Սարիսիմներ։ Թագավորական աշխատողներ կային։ Ես հիմա լրիվ համարները ձեզ չեմ ցույց տա, բայց մենք հստակ գիտենք, որ երկրորդ օրինաց 21-րդ գլխի մեջ հստակ ներկայացված է, որ Աստծո ժողովրդի մեջ չի կարող լինել մի մարդ 23 գլուխ առաջի համար ամորձիկը ջարդված կամ անդամը կրճատված է, Յահվե ժողով չմտնե, եւ հրեաները չեն կարող այդպիսի մարդ ունենային, որը տաճարին գից չասեմ, բայց թագավորական պալատը շատ հեռու չէր տաճարից, եւ այդ տարածքում ինքը գոյատև էր։ Մարգարեները ոչ մի անգամ Սարիսիմներին չեն հանդիմանում եւ չեն հանդիմանում թագավորին, որ նրանք Սարիսիմ են դառնում։ Դեռ ավելին, Սամվել Մարգարեն առաջի թագավորացի մեջ, ես կուզեի այդ համարը ուշադրություն դարձնենք, առաջի թագավորաց 8-րդ գլխի 15 համարում հատուկ բան աշեշտում, ասում եմ ժողովուրդ, երբ որ դուք ուզում եք, որ ձեր համար թագավոր լինի, հիշեք, այդ թագավորը ձեր, տեսեք, 15 համար, ձեր հունտերի, ձեր ոգիներից 10 առնոտ կարտնը եւ իր ներքիներին եւ ծառաներին կտա։ Մենք հասկանում ենք, որ Սամվել Մարգարեն հստակ ասում է Սարիսիմներին կտա, նկատի չունի ջարդված ամորձիներով մարդկանց։ Լավ, սակայն Հիսուս Քրիստոսը այստեղ նկատի ունի այդպիսի մարդկանց երևի։ Համեմատում է մարդկանց, ովքեր չեն կարող կնոջ հետ հարաբերություն ունենալ։ Այստեղ հասկանալի է, որ Հիսուսի ասածը լրիվ ուրիշ տարբերակ էր։ Բայց նկատի ունի ոչ թե այդ մարդիկ միասեր են կամ ինչ-որ միևնույն սեռի են սիրում, այլ նկատի ունի, որ դիմանում են կնոջ չմոտենում, ինչպես ներքինին է դառնում։ Այո, մենք պետք է հասկանանք, որ երկու տարբերակն էլ Աստվածաշնչում օգտագործվում է։ Ես թե գլուխը, գիրքը պետք է հիշենք, որ այնտեղ հենց ներքինին բառացի տարբերակն է եւ ոչ ներքինին տարբերակը։ Լավ, եկեք նայենք գործկառակելոց 8-րդ գլուխը։ Տեսնենք ներքինու մասը, ներքինու թեման շարունակենք, մի երկու համար ունենք։ Գործկառակելոց 8-րդ գլուխն է։ Հիշում եք, մի ներքինի էր այդ ճանապարհով անցնում եւ Աստված աշակերտներից մեկին ուղարկում է այնտեղ, որպիսի նրան քարոզեն։ Այդտեղ տիրոջ հրեշտակը խոսեց Ֆիլիպոսի հետ, գնաց եւ այլն, 26 համարից է գնում եւ կոնկրետ կարդանք վերջի համարներում։ Ֆիլիպոսն էլ իր բերանը բացավ 35-ից եւ այս գրքից սկսած Հիսուսին ավետարանեց նրան։ Երբ որ ճանապարհում գնում էին, եկան մի ջրի մոտ եւ ներքինին ասեց. Ահա ջուրը, ինչ է արգելում ինձ, որ մկրտվեմ։ Եվ նա նրան ասեց. Ֆիլիպոս, եթե բոլոր սրտից հավատում ես, կարելի է։ Եվ նա պատասխանեց եւ ասեց. Հավատում եմ թե Աստծո որդին Հիսուս Քրիստոսը։ Հրաման տվեց, կառքը կանգնեց եւ մկրտվեց։ Եվ այստեղ նորից բերում են, ասում են, տեսեք, ներքինին նույնպես մարդ է, եթե հավատում է Հիսուս Քրիստոսին, ուրիշ ոչ մի բան պետք չի փոխի։ Նա կարող է մկրտվել։ Նորից փորձեմ հիշեցնել, որ մենակ հեթանոսական տարածքներում էր, որ ներքինիներին նրանք օգտագործում էին որպես աղջիկ։ Մենք պետք է դա հիշենք։ Աստվածաշնչյան կոնտեքստում, Իսրայելի տարածքում, վերցնենք Աստծո ժողովրդի մեջ, այդպիսի հիշատակում չկա, որ ներքինին օգտագործվեր, եթե նա իսկապես զրկված էր տղամարդկային օրգաններից, նա օգտագործվեր որպես կին։
չկա այդպիսի հիշատակում։ Այստեղ մի հետաքրքիր փաստ հաստատ կա, որ եթե Եթոպիայից էր նա, Եթոպիայում շատ տարածում ունեին հրեաներ։ Այսինքն, եթե վերցնենք Եթոպիայից եկեքը, հավանականություն շատ կա, որ նա հրեա էր։ Բայց եւ կարող է լինել, որ հրեա չէր։ Բայց նա ներքինին դա դեռ չի նշանակում, որ պարտադիր նա, եթե զրկվի, օրինակ վերցնենք, դիտղոսս էլ կարող էր լինել, կարող էր եւ դիտղոս չլիներ։ Եթե հրեա էր, հաստատ նա ներքինին դիտղոս պետք է լիներ։ Եթե նա հրեա չէր, նա պետք է հիշենք, եթե նա հրեա չէ եւ դա դիտղոս չէր, ուղղակի կարգավիճակ էր, էլի պաշտոնյա էր, բայց կարգավիճակ էր, պետք է հասկանանք մի բան, որ դա դեռ չի նշանակում, որ նրանք աղջիկ են դարրել։ Նրանք ներքինին են դառնողները, պարտադիր չի, որ նրանք կին դառնային։ Ճիշտ է, հին ժամանակներում մարդկանց այդ վիճակին էին դարձնում, որպեսզի նրանց զայնալարերը պահպանվեր, որպես երգողներ մշակում էին շատերի մոտ զայները ավելի կանանցիություն ուներ, բայց չպետք է դա խառնենք Աստվածաշնչյան գաղափարը հեթանոսական։ Մենք տեսնում ենք հեթանոսական գաղափարների մեջ, օրինակ Զևսը, ներող կլնեք, անունը մոռացավ, մյուս իր աստվածներից մեկին է այդ կրտում վերցնենք, բայց դա չպետք է խառնենք այս պատմությունները քրիստոնեության հետ։ Եթե հեթանոսության մեջ ընդունված էր այդպիսի բանը, նույնիսկ անասունի հետ էին նրանք կենակցում, Աստվածաշնչում արգելված էր, կուզեի դրան վերադառնալուց մի հիշատակում էլ անել, Սուրբ գրքում նույնիսկ կա շատ վկայություններ, ես համարներ ուղղակի կասեմ, Մաղաքիա 1:8, Մաղաքիա 1:14, երկրորդ օրինաց 18:22, երկրորդ օրինաց 22:20-22 համարներում այնտեղ տալիս է, որ նույնիսկ անասունը չպետք է խեղված լիներ, նա նույնիսկ պետք է անարատ լիներ, նրան չէին ընդունում զոհաբերության, եթե նա խեղված էր։ Ես չգիտեմ ինչու են մտածում, որ պարտադիր տղամարդը պետք է խեղված, եթե կա, ուրեմն նա կին է դարել։ Տղամարդը եթե խեղված է, օրինակ, չէ, նա պարտադիր չի, որ կին է դարել։ Նա ուղղակի այդ կարգավիճակու պաշտոնյա է, ապրում է, ապրում է։ Այսպիսով ստացվում է, որ այս ներքինին եթե սխալ կյանք վարեր, Ֆիլիպոսը չէր ասի, քեզ բան չկա խանգարող, մտի մկրտվի։ Բնականաբար։ Եվ ես բերեմ հիշատակում, քանի որ այդ մարդը կարդում էր Եսայայի գիրքը, եւ Եսայա 53-րդ գլուխներ կարդում, Եսայա 56-րդ գլխի մեջ մենք ունենք մի հետաքրքիր հիշատակում, որտեղ ասում է 3-րդ համարից, թող չասե տիրոջ հարող օտարականի որդին, ուշադրի եղեք, օտարական, այլ ազգի, թե Տերը ինձ բոլորին բաժանել է իր ժողովրդից, եթե թող չասե ներքինին, էլի այլ ազգիի ներքինին մասին է խոսքը, ահա ես 4 ծառ եմ, որտեվ Տերը այդպես է ասում այն ներքիններին, որոնք պահում են իմ շաբաթները, ընտրում են իմ ուզածը, հաստատ են իմ ուխտում։ Մի րոպե, եթե տիրոջ ուխտում հաստատեն, այդ ներքինները հստակ պետք է մի բան հասկանան, որ տղամարդը պետք է տղամարդ լինի, կինը պետք է կին լինի, դա բացառված է, որովհետև երկրորդ օրինաց 23-րդ գլխից առաջ կա 22 գլուխը, 22 գլխի 5 համարում հստակ գրված է մի խոսք, մի կնկա վրա այլ մարդի հակուշ չլինի, եւ մարդը կնկա հակուշ չհակնե, այսինքն դա հստակ է, չի կարելի տիրոջ ուխտի միաձուլում չէ, այսինքն սերերի միաձուլում իրավունք չկար, եթե նա տիրոջ ուխտի մեջ հաստատ է, այդպես է գրում Եսայա 56:4, նա իրավունք չունի, այսինքն Տերը տեսնում է, որ նա ուխտը պահում է, ինքը ներքինին է դարել, չի կարող երեխա ունենալ, մենք այդպիսի ներքինինի գաղափար ունենք Դանիելից, Դանիելի գրքի մեջ ներկայացնում է 4 թագավորների գրքից վերցրած, որ Դանիելը նույնպես ներքինին է եղել, բայց մենք Դանիելին չենք տեսնում, չենք տեսնում շեղված տղամարդ, նա իսկապես չի ամուսնացել, բայց նա շեղված չէր, եւ նրա ընկերները եւս, նրանք ապրեցին կատարյալ որպես մարդիկ, անարատ տղամարդիկ, նրանք միջև էր մնացել տղամարդիկ, ուղտը հաստատ պահեց։ Ներքինիների թեմայի հետ կապված էլի կա, սակայն քանի որ արդեն բացահայտեցինք, դա Եսայի մեջ է ասում, 56 արդեն կարդացիր, ինձ դա ասում է ավելի մեծ անուն կտամ ներքինում, քան թե իմ զավակներին, բայց էլ ինչ-որ վիճաբանության հարց չկա, քանի որ պարզաբանվեց, որ ներքինիները չեն կարող այսօրվա
LGBTQ-ի խմբակիցների պես կյանք վարած լինեն եւ Աստված նրանց ընդունի կամ մկրտի կամ թույլ տա տաճար մտնեն։ Սակայն այդ հարցի շուրջ մենք դեր կանդրադառնանք վերջում այսօրվա կյանքում մեր օրերում ինչպես դա կիրառել։ Եկեք բոլոր համարները ավարտենք, նոր կանդրադառնանք։ Կարդանք երկրորդ թագավորած Դավիթի պատմությունն է, բոլորը լավ հիշում եք։ Առաջի թագավորած։ Երկրորդ թագավորած առաջի գլխում է գրված։ Հա, լավ, առաջի գլխում է գրված։ Առաջ թագավորացում եք կամ։ Առաջին, ես բերեմ այս համարը։ Երկրորդ թագավորած առաջի գլուխ եւ կարդում ենք 26-ից 27 համարները։ Ցավում եմ քեզ համար, եղբայրս Հովնաթան։ Դու ինձ խիստ սիրելի էիր։ Բարձր էր ինձ համար քո սերը կանանց սերից։ Հիմա այստեղ որոշ մարդիկ են հայտնվում եւ ներկայացնում եմ, որ ասում տեսեք, տղամարդու սերը կարող է կանանց սերից քաղցր լինել, բարձր լինել եւ մյուս տղամարդը դա ընդունի։ Ինչպես Դավիթը ընդունեց Հովնաթանից կանանց սերից բարձր սեր։ Միթե սա չի նմանեցվում այսօրվա հոմոսեքսուալիստների հարաբերություններին։ Մենք պետք է լավ հիշենք, որ Հովնաթանն էլ ամուսնացած էր եւ կին ուներ եւ երեխա։ Մենք հիշում ենք դրա պատմությունը, որ որի ոտքերը կոտրվել էր։ Դավիթն էլ կին ուներ եւ երեխաներ ուներ, մենք հետագայում դրա մասին տեսնում ենք։ Այստեղ պետք է հիշենք, որ երբ որ այս խոսքերը Դավիթ ասում է, հենց այդ ժամանակ ինքը ուներ արդեն կին եւ երեխաներ։ Նրանց չի խանգարում LGBT-ի բն բիսեքսուալ է նշանակում, այսինքն կարող է եւ կին երեխա ունենալ եւ այլ կյանք վարել։ Ընդունում եմ, որ այդպիսի տարբերակի մարդիկ էլ կարող են ունենալ, բայց Սուրբ գրքի մեջ, եթե այդ մարդիկ կոչվում էին Աստծո ուխտի մեջ գտնվող մարդիկ, բացառվում է, որ նրանք այդ գաղափարը իրենց մտքի ծայրում էլ նույնիսկ օգտագործել։ Մենք չունենք որևէ նշույլ Աստվածո շնորհ, որ Դավիթը նման բան է արել։ Ուրեմն, եթե մեկը ասում է, որ ես քեզ սիրում եմ ավելի, քան կնոջը կսիրեի, դա չի նշանակում, որ նա պարտադիր նրան պետք է որպես կին սիրի։ Դա նշանակում է, որ կնոջից ավելի ես քեզ հետ կապված եմ, բայց ոչ թե կապված եմ, որ ընկերական, նա հարգում է, նա սիրում է բարձր սիրով։ Դրա մասին 18-րդ գլուխ, առաջ թագավորած 18-րդ գլուխի մեջ գրված է, Հովնաթանի սիրտը կպավ Դավթի սրտի հետ։ Նախ այստեղ տեսնում ենք, որ Հովնաթանը սկսեց սիրել Դավթին, առաջինը, ոչ թե Դավիթը Հովնաթանին, եւ հետո է Դավիթը այն, որ ասում է, ընկերությունը սկսում շարունակել։ Հովնաթանի խելքը գնաց Դավիթի նման մարդու համար, որ տեսավ ինչքան քաջ է, ինչքան զորավոր, որտեղ այդ դեպքից հետո է լինում, որ Գողիաթին հաղթեց Դավիթը։ Անմիջապես դրանից հետո է, որ Հովնաթանի սիրտը կպա, որտեղ Հովնաթանն էլ շատ քաջ տղամարդ։ Եվ մենք չպետք է այստեղ մանգանք մի հատ բան, եթե կին բառը տեսնում ենք, չգիտեմ ինչի, հուզվում ենք։ Այստեղ կապ չունի։ Կինը, եթե կին է, դա կին է, կապ չունի այստեղ սիրելը, որ տղամարդը սիրում էր տղամարդուն կնոջ նման, չէ։ Այդպիսի բան չկա, թույլ չի տալիս Աստվածաշունչ այդպիսի միտք նույնիսկ ունենանք։ Ես կուզեի կարող են ընկերներ լինել, ինչպես այսօր շատերը, եւ իրենք մեկ այլ սեր ունենան, քան թե իրենց ընտանիքում իրենց կնոջն են սիրել։ Եվ ընկերոջը միգուցե սիրեն որպես տղամարդ, նկատի ունեմ ընկեր որպես, ու լավ ընկերություն անեն։ Եթե ոչ մի բան բան չկա, անպայման չի, բոլոր ընկերները, որ իար սիրում են, պետք է մի բան լինի։ Ես չգիտեմ ինչի, մտածում են այդպես, եթե մեկը մեկին սիրում է, պարտադիր հարաբերություն է լինում, ուրեմն հարց առաջանում։ Այսօր հասկանում եմ, ինձ էստը ընդունված բան է, այսինքն մարդիկ իրենց հարազատների հետ են սեռական հարաբերությունների մեջ մտնում։ Բայց արդյոք, եթե մեկը ասում է, ես մայր, ես քեզ սիրում եմ, ուրեմն նշանակում եմ մոր հետ հարաբերություն ունենում, կամ հայր, ես քեզ սիրում եմ, հոր հետ ունենում, չէ, այդ ձև չկա, այդպիսի գաղափար Աստվածաշնչյան չի։ Մենք անիմաստ պետք է մտցնենք, եթե մարդը ուզում է լինել քրիստոնյա, պետք է քրիստոնյական ուխտի մեջ փնտրի ամբողջ սերի գաղափարը։ Այս համարը ի պաշտպանություն չեն կարող նրանք բերել ոչ մի դեպքում։ Այսինքն ես կուզեի հիշենք, մարդը եթե ուզում է սիրի
այլ ձևերով նա իրավունք ունի քրիստոնյա անվանելու։ Որտեղ միան նշանակ է։ Միան նշանակ, որտեղ Քրիստոսը ընդհանուր ներկայացնում է, որ Աստված ստեղծել է արու եւ եկ, դրանից բացի այլ ոչինչ չկա։ Նույնիսկ Քրիստոսը, ինչպես կարդացինք արդեն, մկրտվել է չեն կարող։ Բնականաբար ես մի քիչ ավելին մանրանամ, կուզեի մի կարևոր պահի մասին խոսել։ Ուրեմն, ինչու էս հարցը բարձրացնում եմ, քանի որ էս թեման շոշափում ենք, միգուցե այլևս չանդրադառնանք։ Բնական։ Դրա համար շոշափենք այդ հարցերն, որովհետև այդպիսի մարդի գոյություն ունեն, մեր շրջապատում են, եւ մի օր նրանք միգուցե եկեղեցի էլ գան։ Աստվածաշնչում ասեն, տեսեք, գրված է, ակամ ենք նայեցինք, որ այդ մկրտությունը չեր ընդունվի, եթե նա սխալ կյանք ունենար։ Համար դուք հայտարարում եք այստեղ Աստվածաշնչին Լեովին ծանոթ լինելով, որ իրավունք ունեն նաև մկրտել։ Ես հիմա բերեմ մի քանի հատվածներ։ Եթե մարդը չի փոխում իր կյանքը, ոչ մի ձևով ինքը իրավունք ունի։ Ես կուզեի Պողոս Առաքյալի խոսքերից դա ասեք, հետո այդ հարցը բարձրացնել։ Ուրեմն Պողոս Առաքյալ ասում է առաջ Կորինթացից 6-րդ գլուխ 9 համարից։ Կամ թե չգիտեք, որ անիրավներ են, Աստու արքայություն չեն ժառանգի։ Դա հստակ է գրված։ Անիրավ, այսինքն այն մարդը, որը ուխտի խախտում է կատարում, ուխտի մեջ գրված է հստակ։ Կինը տղամարդ չդառնա, տղամարդը կին, հագուստ չակնի։ Հագուստը դա սովորական շորգը իր վրա գցելը չի, որ պատահական մրսում էր աղջիկը, տղան իր շորը կոստյումը տվեց, եւ դա դրա մասին չի խոսքը գնում։ Այլ, հա, պինջակը տվեց, դա դրա մասին չի խոսքը գնում։ Այլ եթե իրենք պահում են հակառակ սեռի նման, դա դրան է վերաբերում։ Հիմա տեսեք ինչ ասում։ Մի խաֆեք, ոչ պորնիկ, նույնիսկ պորնիկը չի մտնի Աստու արքայություն։ Բոլոր այն աղջիկները, որոնք իրենց կյանքը տվել են այդ գործին, նրանք Աստու արքայություն չեն մտնի, եթե դարձի չկա։ Ոչ կրապաշտ, ոչ շնացող, նույնիսկ շնացողները, այն տղաները, որոնք կին ունեն, բայց աշկը գցած ուրիշ կանանց հետ են, դրանք նույնպես չեն մտնում Աստու արքայություն։ Նույնիսկ կանայք էլ, կապ չունի տղամարդ է կին, ոչ իքացողները, ոչ արյագետները, այստեղ Մալակոս բառից առաջաց է, փապկամարմիններ են դրանք, փապկամարմինները, որը այս կոնտեքստում նշանակում է իքացող, այսինքն նրանք իրենց պահում էին որպես կին։ Այսինքն թե դա ի՞նչ է, այսինքն տղամարդ իրան որպես կին էր ներկայացնում, նրանք երկնքի արքայություն չեն կարող մտնել։ Ինչքան էլ ուզեն փորձեն ուրիշ ձև մտածեն, Պողոս Առաքյալ ասում է, չէ, ոչ արյագետները, այստեղ նկարագրումը ակտիվ կողմը, այսինքն այն տղամարդիկ, ես շատ անգամ կուզեի հիշատակել մի նոր պահ, որ շատ անգամ մարդիկ մտածում են համասեռամոլը միայն, օրինակ Հայաստանի մասն եմ խոսում, այն տղամարդն է, որը իրեն աղջիկ է ձևացրել։ Աղջիկ է ձևացրել, ուրեմն նա լավը չի։ Լավը չի, բայց այստեղ նկարագրում է եւ շնացողին, եւ արյագետին, այսինքն այն արյագետը, որը այդ կին ներկայացնող տղամարդու հետ է լինում, նա նույնպես չի մտնի Աստու արքայություն։ Շատ անգամ ես լսել եմ այդպիսի դեպքեր, որ տղաները, որպիսի ինչ-որ մի տղամարդու բարյազրկեն, այդպիսի քայլի են գնում։ Ես ասեմ, որ այդ տղամարդիկ, որը ինչ-որ մի տղամարդու բարյազրկել են, իրանք են բարյազրկվել Աստու արքայությունից։ Այսինքն նրանք չեն մտնի Աստու արքայություն։ Բանտերում է շատ տեղի ունենում այդպիսի արարքներ։ Նրանք չեն մտնի Աստու արքայություն, միջև չափաշխարեն։ Պողոս Առաքյալը դրա մասին էլ է ասում։ Ոչ գողերը, ոչ ագահները, ոչ արփեցողները, այդպիսինները Աստու արքայություն չեն ժառանգի, բայց ասում եմ, մի քանիսը այդպիսին էիք, լվացվեցաք, սրվեցաք։ Բայց արդարացեք Տեր Հիսուսի անունով, Աստծո հոգով, մինչև չմաքրվեն, չփոխեն իրենց հայացքները, նրանք չեն փրկվի։ Բայց կուզեի հիշատակենք, որ պարտադիր չէ, որ մենակ համասեռամոլի մասին խոսենք ու նա չի մտնում Աստծո արքայություն։ Բոլոր տեսակի մեղքերն էլ սեռական բնույթի հետ կապված եւ ոչ սեռական բնույթի հետ կապված։ Նրանք այսօր կոնկրետ այդ թեմայի համար շեշտում ենք դա ավելի։ Այսպիսով եկեք տեսնենք, թե այլ ինչ համարներ են մնացել, որոնք նրանք բերում են ի փաստարկ իրենց վարվելակերպի։ Մատթեոս 22 գլուխ 37 համարն է, Մատթեոս 22-ի 37-ը։ Եվ Հիսուսն էլ ասեց նրան. «Սիրիր քո Տեր Աստծուն քո բոլոր սրտով, եւ քո բոլոր անձով, եւ քո բոլոր մտքով»։
Սա է առաջին եւ մեծ պատվիրանը։ Երկրորդն էլ սրան նման՝ սիրիր քո ընկերին քո անձի պես։ Այսպիսով ասում է՝ սիրիր քո ընկերոջը քո անձի, դիմացինին քո անձի պես։ Նրանք ասում են, եթե ես տղամարդ եմ, ես սիրում եմ դիմացինին տղամարդու պես։ Այսպիսի ինչ-որ մի բան են մտցնում մեջը։ Եվ երկրորդ իմաստն էլ կա, ես այն մարդուն, ինչպիսին որ կա, ես նրան սիրում եմ։ Փորձենք մի քիչ լայնացնել այդ խոսքը։ Ինչի որոշեց տղամարդը, որ իր առաջ մենակ պետք է ինչ-որ հակառակ սեռի մարդ կանգնի ինքն էլ տղամարդ։ Իրան ման սիրի։ Հա, սիրիր քո դիմացինիդ, դիմացինը կարող է լինել իր պապիկը, իր հոր եղբայրը, իր մոր եղբայրը, բայց նաև կարող է լինել իր հայրը, ինչ-որ մի տղա հակառակ։ Եվ կարող է լինել եւ ինչ-որ մի տղա, որը իր եղբայրն է։ Ինչի մենք որոշեցինք, որ սիրիր դիմացինի դա պարտադիր ինչ որ օտար մի երիտասարդ է։ Չեն որոշել։ Բայց մեջը մանեն եկել գտել են ինչ որ գտել են։ Բնականաբար, բայց այստեղ երբ որ մենք տեսնում ենք, որ այս խոսքը կարող է վերաբերվել եւ սիրիր քո դիմացինի, որի մեջ կարող է մտնել քո եղբայրը հարազատ, քո մոր եղբայրը, քո հոր եղբայրը եւ հայրը եւ պապիկը, բոլորի հետ այդպես չես վարվի։ Եվ ավելին, այդ նույն խոսքը, որը ասում է սիրիր, ասում է սիրիր եւ Աստծուն։ Դեռ ավելին, ասում է սիրիր ամբողջ սրտով, ամբողջ մտքով։ Արդյոք դա հեթանոսություն չէ։ Այո, հեթանոսության մեջ ընդունված էր, որ աստվածները իրենք հարաբերություն էին ունենում, շատ անգամ նկարագրվում է, որ Զևսը տղա երեխաներ էր գողանում ու նրանց հետ հարաբերությունների մեջ էր մտնում մալակոսների հետ, բայց չխառնենք քրիստոնեությունը հեթանոսության հետ։ Մարդը եթե ուզում է դրանով զբաղվի, նա կարող է զբաղվել, նա ուղղակի քրիստոնյա չէ։ Քրիստոնյա, եթե ուզում է դրանով զբաղվի, կարող է համար գտնել։ Համար գտնել, դա մի քիչ եթե քալ մեկնելով իրեն ապատ համար գտնելը, ամեն ինչում կարող ես համար գտնել, բայց արդյոք այդ համարը քեզ չի դատապարտի, երբ որ քեզ հուշելու է, բա Աստուն ինչպես պետք է սիրես, բա քո հորը ինչպես պետք է սիրես։ Ես կուզեի հիշատակենք մի գլխավոր համար։ Պողոս առաքյալը հռոմեացիների առաջի գլխի մեջ նկարագրում է մարդուն, որը անկում է ապրում, երբ որ Աստուն ճանաչելով Աստուն չի փառավորում։ Եվ անկման ամենացածր նիշը դա է, որ Աստված տալիս է նրան այնպիսի սիրտ, այնպիսի միտք, Տերը գրում է Պողոսի միջոցով առաջի գլուխ 24 համար։ Քանի որ 23-ում ասում են նրանք Աստուն մերժում են, Աստծելով իմաստուն են հիմարացան, անկեղծ անեղծ Աստծո փառքը փոխեցին տարբեր տեսակի կենթանիների հետ, նրա համար Աստված նրանց մատնեց իրենց սրտների ցանկության մեջ պղտության համար, որ խայտառակեն իրենց մարմիններ իրենց անձերում, ու այստեղ նկարագրում է հետագա խոսքերի մեջ, որ դա խավարդյալ մարդու ամենացածր կարգավիճակն է, որ նա Աստծո կողմից խավարվում է, որ հասնում է մի մակարդակ, որ իրենք արդեն չեն տարբերում իրենց դիմացը ով է կանգնած, նրա համար տարբերություն չկա, իր մայրն է, թե իր կինն է, թե իր քույրն է, թե ինչ որ հայրն է, թե ով է, նա կենթանի, թե կենթանի, որտեղ նրանք եւ կենթանների հետ են լինում։ Այս խոսքերը շատ նման է, երբ որ հրեշտակները Սոդոմ Գոմորը ավիրելուց առաջ հյուրընկալել էին Ղովտին, երբ որ նրանց հանդեպ ոտնձգություններ արվում, նրանց մտքերը, նրանց ընդհանուր կուրություն տվեց, այսինքն նրանք կուրացան, բայց այստեղ նկարագրումը հակառակ ձևի ցույցատարից, որ մարդիկ, որոնք դրան են գնում, արդեն Աստված նրանց միկը խավարացրել է, այսինքն Սոդոմում նրանք գնացին այդ քայլի, որտեղ արդեն կուրացած էին, որտեղ այնտեղ տալիս է փոքրերից միջև մեծերը որոշեցին այդ քայլը անեն, այսինքն քնեն տղամարդու համար, հրեշտակները դրա համար նրանց ոչնչացրեցին, որտեղ փոքրուց միջև մեծ գրվածը արդեն այդպես խավարված էին, ընկել էին ամենացածր մակարդակին, չէին տարբերում կինը որն է տղամարդը, որն է մյուսը, որն է։ Մովսես Մարկարեն հստակ գրում է Եգիպտացիների թղթում, կարելի այդպես ասել, որը դրված էր քահանաների համար, որ քահանաները դա պետք է հստակ
սովորեցնեին ժողովրդին, որտեվ քահանաների կոչումը դրանում էր կանոն, որ քահանաները պետք է սովորեցնեին ժողովրդին ինչպես իրենց պահեին, որպես Աստծո ժողովուրդ։ Ու այստեղ գրքի մեջ գրված է 18 գլուխ 22 համար. Արուի հետ կնկա հետ պարկելու պես չպարկես, պխտություն է դա։ Եվ ոչ մի անասունի հետ չզուգավորվես նրա հետ պխծվելով։ Բնավ մի կնիկ անասունի առաջ չկանգնե, որ նրա հետ զուգավորվելու գարշություն է այդ։ Սրանցից ոչ մեկով չպխծվեք, որտեվ սրանցով պխծվեցան այն ազգեր, որ ձեր առաջից քշում են, սա պխտություն է։ Հիշատակենք ներքինի մասին, Եսայա 56-ի 4 համար, այնտեղ տալիս է, նա Աստծո ուխտը պահող էր, Տեր ասում է, այդ ներքինին Աստծո ուխտը պահում է, ներքինին եթե պահում է ուխտը, նա արդեն այդպեսին չէ, եթե նույնիսկ այդպեսին է։ Եվ ամենավերջի համարը, որ բերում են, մնացած համարներն էլ, որ բերեն, արդեն այս կատեգորիաներում են հայտնվում, 1:26 է ծննդոց, ծննդոց առաջի գլուխ 26 համար, Եվ Աստված ասեց մեր պատկերով եւ մեր նմանությամբ մարդ շինենք։ Այս համարը նույնպես բերում են ասելով, որ յուրաքանչյուր մարդ ստեղծված է Աստծո պատկերով։ Եվ եթե նա ծնվել է հոմոսեքսուալ, նա Աստծո պատկերով է եղել։ Նախ փորձենք հիշենք մի կարևոր բա, որ այդ դեպքից հետո մենք տեսնում ենք բոլոր մարդիկ Աստծո փառքից ընկած են։ Ու Պողոս Առաքյալը Հռոմեացիների 3-րդ գլխի մեջ տալիս է, որ Հիսուս Քրիստոսով է նորից մարդը վերականգնում Աստծո փառքը եւ Աստծո պատկերը առաջին Աստծո պատկերը կարաս կորցնել։ Այո, դու կարող ես կորցնել։ Կողոսացիս 3-րդ գլուխ, ես համարները բոլորը չբերեմ հիմա, այսինքն Աստծո պատկերը դու կարող ես կորցնել։ Դեռ ասել, որ մենք Աստծո պատկերով ենք ստեղծված, մի բան է, բայց որ ասենք մենք պահել ենք այդ պատկերը, այդ պատկերը պահելու համար Կողոսացիս 3-րդ գլխի մեջ հետաքրքիր ձևով շարադրում է, որ ոչ մի տեսակի արած չպետք է լինի, նույնիսկ իրար սուտ չպետք է խոսեն, էլուր մնաց այլանդակեն։ Գուզեի հիշատակենք մի բան, որ ջրհեղեղի ժամանակ Աստված կենթանիներին, որը պետք է փրկեր, մաքուր եւ ամաքուր կենթաններին փրկելու ժամանակ հստակ շեշտում է ամեն կենթանուց արու եւ եկ, արու եւ եկ, այսինքն կենթանական աշխարհում էլ կա արու եւ եկ, եւ ոչ կենթանական աշխարհում, այսինքն մարդ հասկացության մեջ էլ կա արու եւ եկ, եւ դա պետք է հասկանանք, Աստված ստեղծելա քեզ, լավ է, քեզ այդպես ստեղծելա, հարց առաջանում, թե դու հորմոններս խմում, որպեսի դառնաս այդպեսին։ Հա, շատ քիչ են այն մարդիկ, որոնք ֆիզիոլոգիապես իսկապես նրանք տղամարդու օրգաններ ունեն, բայց իրենց ուղեղը ամբողջովին ուրիշ ձևով է կառավարվում։ Չեմ կարծում, որ այդպիսի մարդիկ են, որոնք թրև են գալիս տարբեր տեղեր ու իրենց ծառայություն են հրամցնում մարդկանց։ Դրանց մասին չի խոսքը գնում։ Ես կուզեի հիշատակել մի կարևոր բան, որ ընդհանրապես դու ինչպես էլ որ ստեղծվել ես, դու այդպես էլ պետք է մնաս։ Խեղված ես, խեղված պետք է մնաս, օրինակն եմ ասում, եթե դու ծնվել ես առանց ձեռքի պետք է մնաս, օրինակ, դու չպետք է ասես, վերջ, ես առանց ձեռքի եմ, ուրեմն ինձ թույլ ատրելի է այս մի այլանդակություն անել։ Չէ, առանց ձեռք էլ պետք է մնաս։ Ձեռք չունենալը չի նշանակում, որ քեզ արտոնություն էր տրված։ Եթե դու հանկարծ քեզ տեսնում ես, որ ես ախր աղջկա եմ սիրում, իրոպե, ո՞նց թե աղջկա ես սիրում, հարց առաջանում։ Շատ հետաքրքրական է, որ 1979 թվականը այդպիսի մարդկանց համարում էին հոգեկան խանգարում ունեցողներ։ Դրանից հետո փոխվեց այդ օրենքը, որոշեցին այլ լևս հոգեկան խանգարում չհամարել այն մարդկանց, որոնք այդպես են իրանց համարում, բայց բերենք այդպիսի օրինակ, եթե հիմա մեկին տեսնենք, որ դուրս է եկել ու ասում է, ես ամենա օրինական ձևերից մեկով, ես Հիտլերն եմ կամ Ստալինն եմ ու փորձի իրան պահել այդպես, ինչ կհամարեք, կհամարեք հոգեկան խանգարում, ուրեմն հասուն
տղաները դուրս են գալիս ասում են մենք աղջիկ ենք։ Դու տղա ես, չի ասում են ես աղջիկ եմ։ Եթե աղջիկ ես դու հոգեկան խանգարում ունես։ Դու իրավունք չունես, դու վտանգավոր ես մարդկանց համար։ Եթե դու չես վերացնում այդ խանգարումը քեզանից, դու պետք է հատուկ բուժում անցնես։ Ես չեմ ասում նրանք ապրելու իրավունք չունեն։ Ես ասում եմ նրանք իրավունք ունեն։ Նրանք էլ պետք է ապաշխարության գան։ Ես չասեցի ուրիշ բան։ Տեր Աստվածն էլ այդ ձև ասում Պողոսից կարդացին, բայց նա պետք է բուժվի, Պողոս առաքյալը դա ասում։ Մենք պետք է այդպիսի մարդուն համարենք խնդիր ունեցող։ Երբեք չի կարելի մեղավոր մարդուն համարել, որ նա ամեղ է։ Որտեղ եթե մենք մեղավորին համարում ենք ամեղ, մենք խայտառակում ենք Աստծուն։ Եվ ընդհանրացնելով կուզեի հիշենք մի կարևոր բան։ Տեր Հիսուսը եկավ աշխարհ ու ասեց. Ես եկել եմ, որպեսզի մեղավորին փրկեմ։ Մեղավորին։ Չասեց մեղավորի մեղքը ամեղացնեմ։ Ասեց մեղավորին փրկեմ։ Այսինքն, փրկելը նշանակում է, որ մեղավորին ընդունում է, նրա մեղքը մաքրում է, բայց ոչ թե մեղավորի մեղքը համարում է անմեղ։ Ինքը մեռավ մեղքի պատճառով, մեղքի համար։ Եթե մեղքը կարելի է փոխել, համարել անմեղ, էլ պետք չէ Քրիստոսի մեռնելը։ Դրա համար մենք պետք է հիշենք, չկա այլ ընտրանք, բոլոր մեղավորները պետք է գան ապաշխարության։ Դրա մեջ է մտնում եւ ձեր ասած LGBTQ+ բոլորը պետք է գան ապաշխարության։ Բարի, շնորհակալություն զրույցի համար, շնորհակալություն բոլոր այս համարների մեկնության համար։ Մենք եւս մեկ անգամ համոզվում ենք, որ Աստվածաշնչում չկա որևէ տեքստ համար, որը կարող են այդպիսի մարդիկ բերել իրենց արարքները արդարացնելու համար։ Աստվածաշնչը միանշանակ է եղել, կա եւ կլինի այդ հարցում։ Դա մեղք է, պետք է ապաշխարի այդպիսի մարդը, որպեսզի արժանանա փրկության։ Շնորհակալություն ուշադրության համար։ Եթե ունեք հարցեր, կարող եք հղել, մենք սիրով կպատասխանենք։ Մի մոռացեք բաժանորդագրվել, կիսվել կամ հավանել։ Ստեսություն։ Աջակցություն։